Ամստա, որ նա մխիթար Սևաստիցի քրտը համանիրում խորեջում, իմ մասնակիտությունը կար և մոտելավորում։ Իմ ուսումնական գործիքը կարի մեքենան է, որով ես կարում եմ իմ հագուստը։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, ինչպես կարելի է կարել մեքենա։ Եթե ուշադիր կլինեք, կտեսնեք թվեր, որը պետք է թելել այդ հերթականությամբ։ Շատ հաճախ կարի մեքենայի ասեղը կոտրվում է, պետք է փոխել ասեղը։ Իսկ հիմա ցույց կտամ, ինչպես կարելի է ներքևի թելը փոխել։